Հայ հեղափոխական դաշնակցությունը անպայման մասնակցելու է 2013 թվականի նախագահի ընտրություններին, խոստանում է ազգային ժողովում խմբակցության ղեկավար Վահան Հովանիսյանը։ Ինչ ֆորմատով, ինչ է անելու, որպես ինչ է դա այդ մասնակցությունը, ինչ ձև կստանա, այդ մասին մենք կարող ենք խոսել միայն ու միայն դաշնակցության գերագույն ժողովից հետո, որը կլինի այսօր։ Վահան Հովանիսյանը վստահեցնում է, որ իրենց գործնեությունը և քաղաքականությունը պայմանավորված չէ որևէ ուժի քայլերով, այդ թվում ԲՀԿ-ի ընտրություններին չմասնակցելով։ Նա գտնում է, որ ընտրապայքարից ԲՀԿ-ի դուրս գալը իր վրա կզգա միայն հասարակության մի մասը։ Փող չեն բաժանելու։ Անդրադառնալով օրերս համացանցում հայտնված Հայազգային կոնգրես և Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորների զրույցի կախնալսմանը, պարոն Հովանիսյանը այն գնահատեց խայտառակություն։ Հիմնականը ինչ որ պետք է արվի, պետք է լրջագույն քննություն անցկացվի, այսինքն արել են դա պետական մարմիններ, թե մասնավոր անձիկ, արել են դա պետական մարմինների ներկայացուցիչներ, եթե իրենք են արել, հրամանով, թե սեփական նախաձեռնությամբ, որ պետք է պատժվի, ով էլ արած լինի, սա հասկանալի է, բայց նաև մեր հասարակության հոգուց պետք է կասկածը դուրս հանվի։ Քաղաքական թեմաները ավարտելուց հետո պարոն Հովանիսյանը անցավ հանդիպման բուն թեմային և ամփոփեց օգնել եղբորոդ քաղաքացիական նախաձեռնության աշխատանքները։ Սեպտեմբերի 18-ից մինչ օրս նախաձեռնությունը տարբեր բարերարներից, անհատներից և կազմակերպություններից ստացել է 41.312.660 դրամ, 750.000 ռուբլի և շուրջ 31 000.000 դրամի պարենամթեր և փոխանցել Սիրիայում գտնվող մեր հայրենակիցներին։ Մարդասիրական ինքնաթիռը կարողացել է 3 անգամ հալեփ հասցնել պարենամթեր և դեղորայք։ Սուսաննա Պողոսյան, Կարեն Չիլինգարյան, ԱԵՊՖ։ Բաշար Ասադի իշխանության վերջ։